dal për durik nërës. Ախր ես ինչ ենեմ, ասեք ենեմ, որ աս կացողները ցեզի նման երթան, եթե գերթան, նեկտարը հավաքեն, բայց տուն թարնան։ Դիրեխ ու կաս, ես թույ ես։ Եվ հավատքը լկում է հայրենիքը, դա արդեն, արդեն ծավա, դա արդեն մեծ ծավա, բոլորիս համար։ Ես, դու էլ գերտած, հա։ Կներես, պապ, Սիրանուշս, չասք ծավ ինչ սավ։ Եթե մգրոյ ինչ սիրեր, ինքը հետեղ չեր լինի։ Ինչ կան էլ, որ սիրում այրա հայրենիք։ Ֆրիվեյներն եմ կարոտում, Գոլդեն գեյթն եմ կարոտում, իմ տունն եմ կարոտում, մգրո, իմ տունը։ Սիրանուշ, Սիրանուշ, Հայաստան, աստղ մկա, ատաստղը, քեզի պիտի բերեմ։ Սերը դա արարքա, Սիրանուշի արարքը, որ սիրում է մգրոյին թողել ամեն ինչ մգրոյի կողքնա, իսկ մգրոյի սերը դեպի հայրենիք, մգրոն թողնում ամեն ինչ ու ապրում հայրենիքում։ Թուն, այնքան կչրես, այնքան կվարես, այնքան կցանես, մինչև բոլորը ետ կուքան։ Ախ, ես էլ եմ մարդ, ես էլ կուզեմ ապրեմ։ Կաբրին կարաբետ։ Սաղս կարոտ ունենք, ամեն մեկիս կարոտը յուրահատուկ ինչ-որ մի բանի է վերաբերվում։ Կարոտ կա, որը հայրենիքում ապրող մարդը չի կարող հասկանա։ Մեգրու։ Այո։ Չգարա դու դեմ։ Կարապետը և մգրու։ Երկուս է եկել միացել են իրար և վախենում են մեկը մեկին կործնելուց։ Միատը կրաս ինձի բացադրես, քեզ ինչը ստիպեց, որ դու այդ Սան Ֆրանցիսկոն թողի եկար ընկալ մեր այս անդերուտուս կեղը։ Հայ մարդու մասին է, հայ մարդու հոգու, հայ մարդու հույզերի։ Գրնա, որ մնալ, Կարապետը մեզի այսպես թողնի ու երթա։ Ֆիլմով փորձել ենք հայրենիք և սփյուռք, որ այս երկուսը հասկանան իրար։ Կարևորը, որ ամեն մեկս մեր մեջ գտնենք այդ աստղը ու այդ աստղին հավատարիմ մնանք, որովհետև ի վերջո մենք բոլորս հայ ենք։ Ես վստահ եմ, որ սիրտ ու հոգի ունի, չի կարող չուզել այս ֆիլմը դիտելուց։ Օրմը, բոլորը տուն կուկան, ետ կթառնան, այ գտեսնիս կուկան։